Դա փոփոխություն դեռ չեն սпасում, որովհետև նոր է կազմավորվել, մենք մի խնդիր ունենք, որ դատավորների ընդհանուր ժողովը դեռևս չի կարողանում մեկ թափուր տեղ համալրել, իսկ դա միշտ խնդիր է առաջացնում, եթե առաջիկայում այդ խնդիրը լուծվի, ամբողջական կազմով կկարողանա խորհուրդ աշխատել, բայց կան մի շարք ուրիշ խնդիրներ, որոնք մեզ մտահոգում են, պայմանավորված դատական օրենս գրքով, այս ընթացքում էլ մամուլն էլ մեզ հաճախակի քննադատում էր ինչ-ինչ հարցերով, բայց դա 90%-ը պայմանավորված էր հենց օրենսդրական կարգավորումներով. Մենք հիմա խումբ ենք ստեղծել աշխատանքային, որ առաջարկությունների փաթեթ է մշակում փոփոխությունների համար, և լուրջ խնդիր առաջացավ կապված դատական ծառայության մասին օրենքի ուշ ընդունմամբ. Երբ ապրիլի 9-ից պետք է գործեր նախորդ տարվա, հուլիսից նոր սկսեց գործել, և հետո պարզվեց, որ դա որոշակի օրեն առնչվում է նաև քաղաքացական ծառայության և հանրային ծառայության մասին օրենքի հետ, և այդ օրենքի իրացման հետ կապված որոշակի ենթաօրինական ակտերի ընդունման ուշացումը մեզ մոտ աշխատակազմում և դատական դեպարտամենտում մինչև հիմա ստեղծել է խնդիրներ, մենք փաստորեն նույնիսկ դատարաններում աշխատակազմերի ղեկավարներին չենք կարողանում ընտրել նշանակել, պայմանագրային իմունքներով մենք նշանակել ենք, որպեսզի կարողանան աշխատել մինչև այդ փաստաթղթերի ընդունումը, այսինքն դրանք բոլոր դեպքերում ընդհանրակարգային խնդիրներ են գաղթարվել, բայց գլոբալ խնդիրը, եթե դուք ուշադիր լսեցիք հաղորդումը, նաև բերել ենք տարեկան հաղորդման մեջ, դա համակարգային փոփոխություններն են, դա այնպիսի նեղտեղերի հաղթարումն է, որոնք որակ կփոխեն, իսկ այսպիսի նեղտեղերը ցավոք սրտի շատ են, և մենք ստիպված եղանք դրանց որոշը անվանել ընդհուպ սև խորոշներ, այսինքն անհնարին է այսօրվա գործավարության պայմաններում որակ փոխել, անհնարին է սուբյեկտիվ ազդեցությունների պայմաններում որակ փոխել, անհնարին է տարեկան երկու անգամ դատական վիճակագրություն ամփոփելով իրականության մասին պատկերացում ունենալ, աննարին է առանց թվային արդարադատության փորձել թեթևացնել ծանրաբեռնվածությունը և այլ։ Վարչապետը խոսում էր, որ կան ինչ-որ դժվարություններ, որոնք կարող են դանդաղեցնել, խանգարողների մասին էր խոսում, ձեզ համար հասկանալի, ովքեր են խանգարողները։ Խանգարողները դուք միշտ տեսնում եք սուբյեկտիվ դաշտում, ես տեսնում եմ անգամանքների մեջ։ Խանգարող անգամանքներ կարող են լինել նրանք, որ մենք այս ծրագրերը մասնավորապես 18-ին առաջնահերթությունները, որ մենք փորձում ենք իրացնել, դրանք հնարավոր չլինի իրացնել, եւ պրոցեսը կդանդաղի։ Առ այսօր մեր գործնեությանը ամենայն դեպս խանգարողներ չկա։ Պարոն Արտինյան, Նիկոլ Փաշինյանը նաև ասաց, որ հիմա բացառիկ հնարավորություն կա անկախ դատական համակարգ ունենալու։ Դուք երկար տարիներ աշխատել եք նաև նախկին իշխանությունների օրոք, դուք կարծում եք, որ իսկապես այսօր բացառիկ հնարավորություն է անկախ դատական համակարգ ունենալու։ Արդյոք հետևյալին է, դուք պետք է տարբերեք ընդհանրապես համակարգ և իշխանություն։ Այո, այսօր կա հնարավորություն ունենալ անկախ դատական իշխանություն, և դատական իշխանության վերաբերյալ իմ դիրքորոշումները միայն այսօր չի, որ արտահայտվում են, դուք խնդր եմ բացեք, կարող են նույնիսկ որոշումների ամիսներ, օրեր նշել, 13 թվականի սեպտեմբերի 18-ի որոշումը սահմանադրական դատարանի, որը վերաբերում էր Վճռաբեկ դատարանի քաղաքացիական վարչական պալատի 150 որոշումների ուսումնասիրման արդյունքով կայացած մեր որոշմանը, և ժամանակին մենք նույնպես արձանագրում էինք, թե այսինքն խոսքը վերաբերում էր մասնավորապես նոր անգամանքների հիմքին, և այսօր էլ արդարադատության նախարարը այդ նույն հիմքով կարգապահական վարույթ է առուցում Վճռաբեկ դատարանի պալատների։ Հարցը վերաբերում է ընդհանրապես համակարգին, դրա գործնեության հիմքերի, նախադրյալների առկայությանը։ Խանգարում էր այն, որ չկար այդ համակարգը, որ չկային այդ նախադրյալները։ Մենք այսօր խոսում ենք նաև տարաբնույթ սուբյեկտիվ միջամտությունները։ Մենք այսօր խոսում ենք, տեսեք, ասում ենք թվային տեխնոլոգիաների գծով Հայաստանը տարածաշրջանում առաջիններից է, հարցրեք այն մարդկանց, թե ինչու մինչև այսօր… Վարչապետ ասում է դատավորներին զանգեր չպետք է լինեն, նախկին զանգեր են։ Ես խորհուրդ կտամ լրատվամիջոցներին, ուրեմն փորձեք հարցի զուտ ֆորմալ դրսևորումների և էությունը տարբերել։
Այսպես կոչված հեռախոսային արդարադատությունը շատ պրիմիտիվ մոտեցում է այդ հարցին, որը ժամանակին կարող է շատ է եղել, քիչ է եղել։ Արդարադատության համար անկախության երաշխիքները առնվազն պետք է 4-ը լինել. ֆունկցիոնալը, ինստիտուցիոնալը, նյութականը, սոցիալականը։ Ես խորապես համոզված եմ, որ այդ երաշխիքները դեռևս այսօր էլ անբավարար են։ Եվ մեր ամբողջ այս գործունեությունը ուղղված է այդ երաշխիքների ստեղծմանը։ Եթե դուք ստեղծում եք այդ օբյեկտիվ երաշխիքը, սուբյեկտիվ միջամտությունը զրոյացվում է, նվազագույնի ասվում։ Տեսակ այն բուրգը, եթե կա բուրգ, եթե պարզ օրինակ բերեմ ձեզ, եթե գործը էլեկտրոնային բաշխման միջոցով ասում է դատարանի նախագահը, դատարանի նախագահը ինքն է որոշում այդ գործը ում մակագրի, ընդ որում կան ենթադրենք տարածքում 5 նստավար, ամեն տեղում նստած է մի դատավոր, դատարանի նախագահը որոշում է այս դատավորին մակագրի, թե այն դատավորին մակագրի, այստեղ սուբյեկտիվ գործոն աշխատելու է, թե չի աշխատելու։ Բան հարցան դեռևս սուբյեկտիվ միջամտություն չէ՞։ Այս եթե մենք նախադրյալները փոխենք, սուբյեկտիվ հնարավոր միջամտությունը նվազագույնի կհասցվի, եւ դա որակ նախկինում այդ միջամտությունը։ Բան հարցան դեռևս ուրեմն, եթե ես ձեզ ասում եմ, որ այդ համակարգը գործել է, ուրեմն սուբյեկտիվ միջամտության հնարավորությունները եղել են մաքսիմում։ Բանհացան դերևս նախորդ տարի փետրվարին, երբ ընթանում էր ԲԽ անդամներից 5-ի ընտրությունը, ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը բացկացի տակ էր դրել ձեր ընտրությունը։ Ներկայումս դժվար չէ ձեզ համար ընդունել նրան որպես երկրի ղեկավար, եւ ձեր հարաբերությունները այս պահին ինչպիսին են։ Ցանկացած ընտրության ժամանակ կարող են լինել տարաբնույթ խոսակցություններ, եւ այդ ընտրությունների արդյունքները որևէ ձեւով չեն վիճարկվել, և հարաբերություններն էլ պաշտոնական նորմալ հարաբերություններ։ Վարչապետի մոտ հարցվածացրեցին, որ վարչագույն դատականշնորհը լեգիտիմ չէ, հաշվի առնելով, որ այն ազգային ժողովի այսպես կոչված այսին աշխարհը կթանդենք մենք, եւ այլը դա շատ սխալ մոտեցում է, պետք է զարգացում լինի, եւ այստեղ որևէ խնդիր չկա, իսկ ազգային ժողովի պատգամավորը նրա համար է, որ ինչ մտածում է ասի, բայց ամեն ասածը չէ, որ պետք է հալած ժողովի տեղընթացը այստեղ ներողություն երկու գործընկերներից մեկը լեգիտիմության մասին գործընկերներից մեկը բարձրացրեց։ Հիմա բոլորս գիտենք, որ դատական համակարգի ներկայացուցիչները կոնկրետ դիմել են դատարան ձեր լեգիտիմության հետ կապված, նշելով, որ ձեր տարիքը չի համապատասխանում, դուք լեգիտիմ բարձրագույն դատական խորհրդի նախագահ չեք, այսինքն նաև իրենք պատրաստում են դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հետագայում ԲԴԽ-ի ըստեղության ենթադրվում է, որ ԲԴԽ-ի որոշումները վիճահարույց են լինելու, եթե մի այդ ընդդեմ Հայաստանի որոշում կայացվի։ Ինչ հանգուցալուծում եք դուք։ Ուրեմն այդտեղ խնդիր չկա, որ հանգուցալուծում լինի, քանի որ դատավորները դատական վեճ ունեն, բնականաբար ես չեմ մեկնաբանի նրանց ասածը եւ արածը, բարձրագույն այդտեղ որևէ օրենսդրական խնդիր առկա չէ, ոչ սահմանադրությամբ, ոչ դատական օրենսգրքով, ոչ էլ որևէ մեկ այլ իրավական ակտով, նման սահմանափակում գոյություն չունի։ Արցադրումը այնտեղ վերաբերել է պարզապես զուտ ընտրության կարգին, որը սահմանադրությամբ դատական օրենսգրքով է նախատեսված, եւ նախատեսված է դրույթ, որը անցումային ժամանակաշրջանի համար նախատեսել է այլ ընթացակարգ։ Եթե այստեղ բացարձակապես որևէ խնդիր գոյություն չունի, դուք կարող եք դա այսօր լսել, վաղը հաստատում եք իմանալ։ Մարտիրոսյանի անցումային արդարադատության մասին էլի խոսվեց այն մասին, որ առանց դատական վճռի որոշումներ բուկի ծրկելու վերաբերյալ կենտրոնական բաժնում աշխատանքային խումբ է ստացվել, այս մասով ձեր պատկերացումներն ինչպիսին են, ընդունելի է դիտադասական նորմերը թույլ են տալիս ես որպես մասնագետ չեմ կարող ենթադրություններով խոսել, ես չեմ ծանոթացել որևէ փաստաթղթի, որտեղ կլինեն հիմնավորումներ եւ պատճառաբանումներ, եւ միաժամանակ այնպիսի հիմնավորումներ, որոնք իրավունքի գերակայության շրջանակներում են։ Ես այսօրվա իմ խոսքի մեջ մի քանի անգամ շեշտեցի եւ կրկնեցի, որ ընդհանրապես ոչ միայն արդարադատությունը, այլ նաեւ քաղաքական ինստիտուտների քաղաքական գործունեությունը, հանրային իշխանության ինստիտուտների հանրային վարկագիծը,
եւ նույնիսկ ամեն մի անհատի անհատական վարկագիծը պետք է դրսեւորվի իրավունքի գերակայության շրջանակներում։ Եթե իրավունքի գերակայությունը գերաշխավորվի, սահմանադրականության հետ կապված որևէ խնդիր չի առաջանա, ապա իրավական ցանկացած լուծում կյանքի իրավունք ունի։ Ինչպիսին կլինի, ինչ նախագիծ մեջ տեղ կգա, փորձենք վերլուծել մեր կարծիքը ասել, որովհետև նաև ասեմ ձեզ, որովհետև հիմա նաև կառավարությունը բավականին լավ պրակտիկայի որդ է գրել, եթե որևէ նախագիծ առնչվում է դատական իշխանությանը, պարտադիր ուղարկվում է նաև բարձագույն դատական խորհուրդ, մենք ընդամենը 2 օր առաջ հաստատեցինք կարգ, թե ինչպես ենք այդ նախագծերը շրջանառելու դատարաններում, և ինչպես ենք ամփոփելու և մեր կարծիքը դրա վերաբերյալ ներկայացնելու։ Երբ մենք ունենանք այդպիսի փաստաթուղթ, կքննարկենք, կարծիքը ձևավորենք, այդ ժամանակ ժամանակ։ Պարոն Հարությունյան, մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչյանի պաշտպանները նաև Յուրի Խաչատուրովի բարձրաձայնում են այն մասին, որ Քոչարյանին և մյուսներին և մի քանի անձանց այնպիսի հոդվածով մեղադրանք է առաջադրվել, որից նախկինում հրաժարվել են 7-ի գործով դատախազները։ Այսինքն օրենքի փոփոխություն է եղել, 301 հոդվածն է փոփոխվել, և այսինքն նստեցյան ստացվում է, որ մի հոդվածով է մեղադրանք առաջադրված, որից 7-ի գործի շրջանակներում դատախազները հրաժարվել են։ Ձեր կարծիքով այստեղ խնդիր կա թե ոչ? Իրավական առումով։ Ընդհանրապես այդպիսի հարցերը պետք է տալ համապատասխան մասնագետների։ Ես իրավաբանության մեջ կա 10-ականի ճյուղ։ Ես սահմանադրական իրավունքի մասնագետ եմ, որ ոչ թե քրեական իրավունքի մասնագետ։ Ու քրեական իրավունքի մասնագետներին հարցնեք, նրանք կպատասխանեն։ Սահմանադրական իրավունքը այս հարցի վերաբերյալ ունի հետևյալ մոտեցումը։ Այսինքն ցանկացած հարցի լուծում պետք է համապատասխանի սահմանադրական հիմնարարի սկզբունքներին։ Այսինքն, եթե դա վերաբերում է իրավունքների սահմանափակմանը, պետք է լինի օրենքով համաչափ և չխաթարի իրավունքի էությունը։ Եթե որևէ գործողություն կլինի, սրանց չի համապատասխանի, այդ ժամանակ գնդատական կտան։ Օրենքի փոփոխության արդյունքում նախկինում օրենքը կարող է միշտել փոփոխվել։ Դուք դիմեք որևէ փաստաբանի, հասկացեք, ես դրա մասին եմ ասում։ Այսպես արդարադատության իրականացմանը սահմանադրական դատարանի նախագահը չէր կարող խոչընդոտել։ Անդամներից մեկի մասով։ Ինչու չէր կարող։ Դա բոլորովին այլ հարց է, հարցրեք քննիչականին։ Ես ինչու չէր կարող։ Ռոբերտ Քոչյանի պաշտպանները բավարար բարձրացնում են, որ դատարանի նկատմամբ աննախադեպ ճնշում է գործադրվում։ Արդյոք ձեզ կամ ԲՏԽ անդամների նախաձեռնել են դատավորները ճնշում? Ոչ, չի եղել, մենք որոշում կայացրել ենք, դա ապրիլի 12-ի որոշումն էր, և պարբերաբար նաև դատավորներին հիշեցնում ենք մեր հանդիպումների ժամանակ, ես շատ հաճախ եմ հանդիպումներ ունենում, որ եթե որևէ նման իրավիճակը անպայման տեղյակ պահել բարձրագույն դատական խորհրդին, և եթե դուք տեղյակ չեք պահում, ապա հնարավոր է ձեր նկատմամբ կարգապահական վարում։ Եվ մինչ այժմ նման հարցադրում չէր եղել, բացառությամբ վերջերս եղավ մի հարցադրում կապված դարձյալ մամուլում հրապարակված փաստերի հետ, կապված քաղաքի դատարանի նախագահի և վերաքննիչ դատարանի անդամի ինչ-ինչ հեռախոսային զրույցի հետ, և այդ արդյունքով հրապարակվել էր ինչ-որ նյութ, որ հրապարակում էր, այդ արդյունքով քաղաքի դատարանի նախագահը դիմեց իրավապահ մարմիններին, այսօր նրա նկատմամբ գործ է հարուցված և գործ է քննվում։ Իսկ մենք, եթե նման բան լինի, անպայման ենթադրում ենք կարգապահական վարույթ կլինի։ Ձեզ պարզապես մի փաստի մասին տեղյակ պահեմ, 16-18 թվականների մինչև մեր լիազորությունների ստանձնումը կարգապահական վարույթի ընդամենը կարծեմ 2 դեպքեր եղել, և մենք էլ շատ մտահոգ էինք մինչև վերջերս, դրեթե առաջի 7 ամիսների ընթացքում որևէ կարգապահական վարույթ չենք ունենում, և սա լուրջ խնդիր էր, և նաև դատավորների մոտ ստեղծել էր մի քիչ արխայիկ վիճակ, թե հնարավոր է, որ նաև անպատժելության չգիտեմ և այլն։ Հետո լուրջ աշխատանք գնաց, մենք քննարկեցինք և կարգապահական հանձնաժողովի հետ, որը մեր չի ենթարկվում ընդհանուր ժողովին է, և նաև արտարադրության նախարարի հետ 2-3 հանդիպումներ, քննարկումներ եղան,
եւ կարողացանք համոզել, որ դա գործադիրի շտանցան ակակշռող լիազորություն է եւ ոչ թե գործառնային, որ դուք մտնում եք դատական իշխանության այսպես կոչված դաշտ, եւ կարծեք թե այդ խցանը դուրս եկավ եւ մենք 6 արդեն կարգապահական վարույթ ենք ունեցել այս վերջին 5 ամիսների ընթացքում ընդհոփ դատավորի լիազորությունների դադարեցման ելքով, եւ այժմ նախապատրաստում ենք քննության եւս 3-ը, այսինքն 9 կարգապահական վարույթ այս գրեթե կես տարվա ընթացքում։ Սա իր կարևոր դերակատարությունը կունենա, որովհետեւ վերջին հաշվով իրավիճակի փոփոխությունները ենթադրում են նաեւ մոտիվացիայի փոփոխություն։ Կան, ես չեմ այսպես գտնում, որ չի կարելի նույնիսկ բարձրանալ, որ մեզ մոտ կան իսկապես տարբեր որակի եւ տարբեր մթայնությամբ դատավորներ, մարդիկ, որոնք բացարձակ պարտաճանաչ իրենց գործը կատարում են բարեխճորեն, կան այնպիսիք, որոնց արդեն մոտիվացիան փոխվել է, եւ կան այնպիսին, որոնք դեռ մտածելու տեղ ունեն, ինչպես են շարունակելու, եւ որքան, ինչպես ասում են, ջուրը պղտոր լինի, այնպիսիների համար ավելի լավ իրավիճակ է։ Հիմա մեր խնդիրը այնպիսին է, որ մենք կարողանանք թացը չորից առանձնացնել, ստեղծել մեխանիզմ, որ նրանց հնարավոր սուբյեկտի նկարտումների դաշտ չլինի, եւ մենք կարողանանք օբյեկտիվ պատկերը ունենալ եւ խրախուսել լավագույններին, իսկ նրանք, ովքեր նյութական կամ դատավարական իրավունքի նորմի խախտում թույլ կտան կամ վարքագծի խախտում թույլ կտան, փորձենք ինչ-որ ձևով համապատասխան ռեակցիա ունենալ։ Ավելի լուրջ խնդիրներ կան, որոնց ես խորհուրդ կտայի անդրադառնալ, եւ նաեւ պատճառները միասին բացահայտենք։ Օրինակ, մենք հիմա 11 դատավորի թափուր տեղ ունենք եւ այդ տեղերը չեն կարողանում լրացնել։ Պայմանավորված են նրանով, որ առաջին նախկինում, երբ պլանավորել են թափուր տեղերի համար կադրերի պատրաստում, սխալ մեկնակետ են ունեցել։ Պլանավորել են ելնելով մենակ թոշակի գնացողներից։ Երբ մենք վերցրեցինք ուսումնասիրեցինք, պարզվեց թոշակի գնացողները ընդամենը թափուր տեղերի առաջացման 45%-ի պատճառ են դառնում, մյուսը տարբեր է։ Հնարավոր է պատճառ լինի նաև ներեցեկային, որ մարդկանց մոտ նվազել է դատավոր դառնալու մոտիվացիան։ Դա թափուր տեղի հետ կապ չունի, դա կապ ունի այն բանի հետ, թե հիմա, երբ մենք ուզում ենք համալրել, ինչպիսին է դիմումները, որքան է դիմումները։ Մենք հիմա նորից հայտարարություն ենք արել, եւ մեր 23+15+2, 23+18 թափուր տեղերի համար արդեն 80-ից ավելի դիմում ենք ստացել, ընդ որում ես վերլուծեցի, գրեթե 52%-ը պետամասանի շրջանավարտներին բավականին որակյալ դիմումներ կան, առաջիկայում մենք կփորձենք այդ տեղերը լրացնել ավագնորդների, պետք է կազմակերպեն դրանց ուսուցում, առնվազն 6 ամիս հետո նոր մենք դրանց օգնությամբ կկարողանանք այս թափուր տեղերը լրացնել, բայց այստեղ կան խնդիրներ, որոնք մենք այսօր էլ վարչապետին քննարկեցինք։ Արդյոք դատավորի համար կամ տեխնացուի համար կանխատեսելի ապագա է։ Մի քանի առումներով ոչ։ Առաջինը աշխատավարձը։ Ես տրամադրեցի եւ արտադրության նախարարությանը եւ կառավարությանը ամբողջ Եվրոպայում, Եվրոխորհրդի անդամ երկրների ցանկը Հայաստանը դատավորների աշխատավարձով վերջին տեղում, ընդ որում նույնիսկ տարածաշրջանային երկրներից մի քանի անգամ ցածր։ Երկրորդը՝ սոցիալական անկախության երաշխիքների առումով ցածր է։ Երրորդը՝ ենթադրենք նշանակում ենք մարդուն, ասենք գնում է մեղրի կամ գնում է սյունի, նա ինչ երաշխիքներ ունի իր ապագան պլանավորելու համար։ Մասսայական մարդիկ դնում են, ասում են, չէ, մեզ տեղափոխեք Երևան կամ Երևանի մոտիկ տեղեր։ Եթե չեք կարող բոլորին Երևան տեղափոխել, մանավան որ նշանակելու ժամանակ կամ ընդունվելու ժամանակ բոլորն ասում են, ուր նշանակեն կգնա, բայց մարդկային նաև այստեղ խնդիր գոյություն ունի։ Մարդը նշանակվել է մեղրի, ինձ ակսորել է, որ ընտանիք չկազմեմ, 5 տարի այստեղ եմ, թող մեկ ուրիշը կա տեղափոխել։ Այսինքն մեխանիզմ պետք է ձևավորվի, որպեսզի մարդուն տակ այնպիսի հեռանկար, այնպիսի երաշխիք, որի պարագաներում ինքը ճիշտ փողնորոշում ունենա։ Այդ երաշխիքը ի՞նչ կա, որ կաշառքեն առայսօր վերցնում, կցանկանայի վերջին դեպքին անդրադառնայի Գագիկ Հերբոյանին։ Ես դրա մասին նշեցի, ես չեմ ուզում անձապես անդրադառնալ որևէ մեկին, քանի որ դատա քննություն է գնում,
Ես չեմ բացառում, այսօր էլ ես շատ օպիտ նշեցի, որ այսպես կոչված նման երևույթներ հնարավոր է, որ էլի դրսևորումներ ունենան, բայց դրանք ջրերից են դուրս գալու շատ կարճ ժամանակում, երբ այս մշտադիտարկման համակարգը կսկսի գործել։ 2008-ին Վալերի Պողոսյանի նկատմամբ ճշտում չի գործակալվել։ Իրեն հարցը։ Չէ, դուք հիշում եք, չեմ եղել, այդ վեկելիքսի շուրջ խոսակցությունները եղան, հետագայում մենք իմացանք, որ ինչ-որ բան է եղել, ես անձամբ փորձել եմ իրեն հետ խոսել, ինքը պարզապես չի ուզել մանրամասներ ասել, ասել է էական բան չկար եւ այլն, փակել է այդ խոսակցությունը։ Մասնավորապես 2003 թվականի մեր որոշմանը եւ դրանից հետո որոշակի հարաբերությունների համոզված կլինեք, որ նման քան չէին կարելի։ Այսինքն, մեր որոշումը պատճառ դարձավ իշխանությունների եւ հարաբերությունների վատ կարգին։ 3 թվականի։ Ինչպես։ 2003 թվականի։ Չէ, դրանից։ Այո։ Այո, խոսքը վերաբերում է 2003-ին։